Խաղաղություն ձեզ սիրելիներ, այսօր կիրակի է, մեծ պահքի երրորդ կիրակին, որ կոչվում է նաև անառակի կիրակի։ Ինչու, որովհետև այսօր պատմվում է անառակ որդու առակը։ Անառակ որդու առակը բոլորդ գիտեք, բոլորդ տեղյակ եք և բազմաթիվ անգամներ ըստ երևույթին ընթերցել եք և մտածել եք այդ առակի շուրջ։ Այո, անառակ որդու պատմությունը յուրաքանչյուր մեկինս կարող է լինել։ Յուրաքանչյուրս էլ շատ դեպքերում հեռանում ենք Աստծուց, հեռանում ենք հայրական տնից, կարծելով, որ աշխարհը մեզ համար ավելի լավն է։ Այսօր էլ այս երևույթը կա։ Այսօր էլ շատ-շատերը անառակ որդու նմանությամբ աշխարհ են գնում։ Դուրս են գալիս այն հաջույքներին ընդառաջ, այն վայելքներին և գայթակություններին, որոնք թվում են, թե իրենց կյանքը ավելի ճոխ ու գեղեցիկ են դարձնելու։ Մանավանդ մեր օրերում, 21-րդ դարում, որտեղ գայթակղությունն ու հաջույքը անպակաս է, ամեն վարկյան է, թե սոցցանցերի մեջ, թե առօրյա մեր կյանքի մեջ, ամեն տեղ կա այդ գայթակղությունը։ Եվ մարդիկ էլ անառակ որդու նմանությամբ տրվում են դրան, Աստծուն ասելով, որ դու սպասի, ես պիտի գնամ, որովհետև աշխարհը ինձ է սպասում։ Ահա ուրեմն այսօրվա ընթերցումը սիրելիներս Պողոս Սարաքյալի կողմից Կորինթացիներին ուղված երկրորդ նամակում խոսում է դրա մասին, որ չլինի թե մենք անառակ որդու նմանությամբ աշխարհը ընտրենք, իսկ հայրական տունը մերժենք։ Անհավատներին լծակից մի եղեք, քանի որ ինչ կապ կարող է լինել արդարության և անօրենության միջև, կամ ինչ հաղորդակցություն կարող է լինել լույսի և խավարի միջև, և կամ ինչ համաձայնություն կարող է լինել Քրիստոսի և Բելիարի միջև, կամ ինչ առնչություն կարող է լինել հավատացյալի ու անհավատի միջև, կամ ինչ նմանություն կարող է լինել Աստծո տաճարի և մեհյանների միջև։ Արդարև, կենթանի Աստծո տաճարեք դուք, ինչպես ասաց Աստված, պիտի բնակվեմ նրանց մեջ ու պիտի ապրեմ նրանց մեջ, պիտի լինեմ նրանց Աստվածը և նրանք պիտի լինեն իմ ժողովուրդը։ Հետևաբար, դուրս եկեք նրանց միջից և հեռու մնացեք, ասում է Տերը, մի դիպեք պիղծ բաներին, և ես կընդունեմ ձեզ։ Ես կլինեմ ձեզ համար հայր, և դուք կլինեք ինձ համար որդիներ ու դուստրեր, ասում է ամենակալ Տերը։ Այո, սիրելիներ, անառակ որդին գնաց և վատնելուց հետո հասկացավ, որ կապ չկա իր հոր տան և աշխարի մեջ, կապ չկա իր հոր կերպարի և այդ աշխարում այն մարդկանց մեջ, որոնք իրեն շրջապատել են։ Հասկացավ միայն այդ ցեխի մեջ, այդ դժվարության, այդ մեղքի մեջ ընկնելուց հետո, իսկ մեզ համար դարձավ օրինակ, որպիսի մենք էլ չկրկնենք իր արարքը։ Այսօր, այս պահոց օրերին մենք յուրաքանչյուր մեկս պիտի հասկանանք, որ կարիք չկա մտնելու մեղքի մեջ, որ հասկանանք մեղքի դժվարությունը, այլ վերցնենք օրինակ, հետ կանգնենք մեղքից, հրաժարվենք այն գայթակղություններից, որ աշխարհում է տիրում և թվում է, թե դրանք մեզ պետք են, ընդունենք տիրոջ տան որդի լինելու գաղափարը, որովհետև Աստված խոստացել է մեզ, պիտի բնակվեմ նրանց մեջ և նրանք պիտի լինեն ինձ համար բնակարաններ։ Դրանից ավելի մեծ պատիվ դերևս մարդը չի կարող ունենալ, երբ Աստված բնակվում է իր անձի մեջ։ Աստված օրհնի ամենքիս։